Եթե օրինակ Գերմանիայում դեմոկրատական մանրբուրժուազիան այդ ռեակցիոն զանգվածի մաս էր կազմում, ապա ինչպես կարող էր սոցիալ-դեմոկրատական բանվորական կուսակցությունը տարիներ շարունակ գնալ ձեռք-ձեռքի տված նրա ժողովրդական կուսակցության հետ։ Ինչպես կարող էր Շոլկստադը իր քաղաքական բովանդակությունը գրեթե ամբողջությամբ ստանալ մանրբուրժուական դեմոկրատական Ֆրանկֆուրտեր քայթունգից։ Եվ ինչպես է բացատրվում, որ այդ նույն ծրագրում ընդունված է հենց ժողովրդական կուսակցության եւ մանրբուրժուական դեմոկրատիայի ծրագրի հետ բառացիորեն ու տարածիորեն համընկնող ոչ պակաս, քան 7 պահանջ։ Սոսկը 7 քաղաքական պահանջների մասին է, մեկը մինչև 5-ը եւ մեկը մինչև եւ 2-ը, որոնցից եւ ոչ մեկը բուրժուա դեմոկրատական չէ։ Երկրորդ, այն սկզբունքը, որ բանվորական շարժումը ինտերնացիոնալ է, փաստորեն ամբողջովին շղթվում է ներկայի համատեքստում, եւ դա անում են այն մարդիկ, ովքեր 5 տարի շարունակ ամենադժվար պայմաններում ամենագովելի կերպով պաշտպանել են այդ սկզբունքը։ Գերմանական բանվորության առաջատար դիրքը եվրոպական շարժման մեջ հիմնականում հենվում է պատերազմի ժամանակ, նրանց իսկապես ինտերնացիոնալ դիրքորոշման վրա, ոչ մի այլ պրոլետարիատ այդքան լավ չէր վարվի։ Եվ հիմա հենց այն պահին, երբ արտասահմանում բանվորներն այդ սկզբունքն առավել են շեշտում, ի հակադրություն կառավարությունների, այն կազմակերպչականորեն գործնականում կիրառելու ցանկացած փորձ ճնշելու ջանքերին, նրանք ինքնուրույն պետք է շղթեն այդ սկզբունքը։ Եվ ինչ է մնացել բանվորական շարժման ինտերնացիոնալիզմից։ Մութ հեռանկար, ոչ թե եվրոպական բանվորների ազատագրումը համատեղ նպատակ դնելու հաջորդող համագործակցության, այլ ապագա ժողովուրդների միջազգային եղբայրության, ձեր ցաղաղության լիգայի բուրժուական Եվրոպայի Միացյալ Նահանգների մասին։ Իհարկե, կարիք չկար հատուկ նշել ինտերնացիոնալը, բայց գոնե չպետք էր հետ գնալ 1869 թվականի ծրագրից, եւ պետք էր ինչ-որ բան ասել այն մասին, որթև գերմանական բանվորական կուսակցություն առաջին հերթին գործում է իր քաղաքական սահմաններով սահմանափակված շրջանակներում, այն իրավունք չունի խոսելու եվրոպական պրոլետարիատի անունից, հատկապես երբ այն, ինչ ասում է, սխալ է։ Այնուամենայնիվ, այն գիտակցում է իր միասնությունը բոլոր մյուս երկրների բանվորների հետ եւ ինչպես նախկինում միշտ պատրաստ կլինի կատարելու այդ միասնությունից բխող պարտականությունները։ Նման պարտականությունները, իվ եթե մեկը հստակորեն չի հռչակում կամ իրեն չի համարում ինտերնացիոնալի մաս, օրինակ ներառում են օգնություն ցուցաբերելը, գործադուլների ժամանակ ստրայք բրեյքերությունից զերծ մնալը, կուսակցության օրգանների միջոցով գերմանացի բանվորներին արտասահմանյան շարժման մասին տեղեկացնելը, ագիտացիա ծավալել գալիք կամ սկսվող դինաստիական պատերազմների դեմ եւ նման պատերազմների ժամանակ այնպիսի դիրքորոշում, ինչպիսին օրինակելիորեն պահպանվեց 1870 եւ 1871 թվականներին։ Երրորդ, մեր ժողովուրդը թույլ է տվել իրեն բարձել հասալյան աշխատավարձի երկաթե օրենքը, որն հիմնված է տնտեսագիտության ամբողջությամբ հնացած տեսակետի վրա։ Այն է միջին հաշվով բանվորները ստանում են միայն նվազագույն աշխատավարձ, քանի որ ըստ Մալթուսի բնակչության տեսության միշտ չափազանց շատ բանվորներ կան, այդպես էր պատճառաբանում Մասալը։ Կապիտալում Մարքսը մանրամասնորեն ցույց է տվել, որ աշխատավարձը կարգավորող օրենքները շատ բարդ են, որ կախված հանգամանքներից գործում է այս կամ այն օրենքը, որ դրանք հետևաբար ոչ միայն երկաթե չեն, այլ ընդհակառակը չափազանց ճկուն են, եւ որ հարցն իրոք չի կարող վերջացվել մի քանի բառով, ինչպես պատկերացնում էր Հասալը։ Մալթուսի այն փաստարկը, որի վրա հիմնված է Հասալի կողմից, նրանից եւ Հիկարդոյից, ում նա սխալ մեկնաբանել է քաղված օրենքը, ինչպես այն հանդես է գալիս, օրինակ Arbeiterlesebüchi 529-ն որտեջում, որտեղ այն մեջ բերված է Դասալի մեկ այլ գրքույկից, 9, մանրամասնորեն հերքված է Մարքսի կողմից Կապիտալի կուտակում բաժնում։ Այսպիսով, Յասալյան երկաթե օրենքը ընդունելով, մարդ հանդես է գալիս կեղծ դրույթով եւ դրա հիմնավորման կեղծ պատճառաբանությամբ։ Չորրորդ, որպես իր միակ սոցիալական պահանջ, ծրագիրը առաջադրում է կասալյան պետական օգնությունն իր ամենամերկ տեսքով, ինչպես այն Դասալը գողացել է Բուշեից։
Եվ այդ ամենը այն բանից հետո, երբ Բրակեն այնքան տաղանդավոր կերպով ցույց է տվել այդ պահանջի բացարձակ անօգուտ լինելը, երբ մեր կուսակցության գրեթե բոլոր, եթե ոչ բոլոր, ճարտասանները հասալյանների դեմ պայքարում ստիպված են եղել հանդես գալ այս պետական օգնության դեմ։ Մեր կուսակցությունը հազիվ թե կարողանա ավելի շատ ստորացնել ինքն իրեն։ Ինտերնացիոնալիզմը իջել է մինչև Ամանդ Գյոգի մակարդակ, սոցիալիզմը մինչև բուրժուական հանրապետական Բուշեի մակարդակ, ով սոցիալիստներին այդ պահանջով է հանդես եկել նրանց տեղը զբաղեցնելու նպատակով։ Բայց պետական օգնությունը հասալյան բառի իմաստով ի վերջո առավելագույնը եղել է նպատակին հասնելու բազմաթիվ միջոցառումներից մեկը, որն այստեղ պարզապես նկարագրված է որպես սոցիալական հարցի լուծման ուղին նախապատրաստել։ Կարծես թե մեր դեպքում դեռևս տեսականորեն չլուծված սոցիալական հարց կա։ Այսպիսով, եթե ասեք, որ գերմանական բանվորական կուսակցությունը ձգտում է վերացնել վարձու աշխատանքը եւ հետեւաբար դասակարգային տարբերությունները արդյունաբերության եւ գյուղատնտեսության մեջ ներդնելով կոոպերատիվ արտադրություն, եւ դա ազգային մասշտաբով, ապա այն կողմ է ցանկացած միջոցառման, որն ուղղված է այդ նպատակին հասնելուն, ապա ոչ մի ասալյան չէր կարող առարկել։ Հինգերորդ, բացարձակապես ոչ մի խոսք չկա բանվոր դասակարգի, որպես դասակարգի կազմակերպման մասին արհմիությունների միջոցով։ Եվ սա առավել կարևոր հարց է, քանի որ դա պրոլետարիատի իրական դասակարգային կազմակերպությունն է, որտեղ այն մղում է իր առօրյա պայքարը կապիտալի դեմ, որտեղ այն կրթվում է եւ որն այսօր այլևս հնարավոր չէ պարզապես ջախջախել, նույնիսկ ամենածայրահեղ ռեակցիայի պայմաններում, ինչպես ներկայումս Հարիզում։ Հաշվի առնելով այն կարևորությունը, որ այս կազմակերպությունը նույնպես ձեռք է բերում Գերմանիայում, մեր կարծիքով անհրաժեշտ կլիներ ծրագրում որոշակի հիշատակում տալ այն եւ հնարավոր է կուսակցության կազմակերպության մեջ որոշակի տեղ հատկացնել դրան։ Այս բոլոր բաները մեր կողմից արվել են ասալյաններին դուր գալու համար։ Իսկ ինչ են զիջել մյուսները։ Նրանք, որ ծրագրում ներառվեն մի շարք մթագնած եւ զուզուտ դեմոկրատական պահանջներ, որոնցից ոմանք զուտ նորաձև բնույթ են կրում։ Օրինակ, ժողովրդի կողմից օրենսդրությունը, որ գոյություն ունի Շվեյցարիայում եւ ավելի շատ վնաս է տալիս, քան օգուտ, եթե ընդհանրապես կարելի է ասել, որ այն որևէ բան է անում։ Ժողովրդի կողմից կառավարումը դա գոնե ինչ-որ բան կլիներ։ Նմանապես բացակայում է ազատության հիմնական նախապայմանը, այն, որ բոլոր պաշտոնյաները պատասխանատու լինեն իրենց բոլոր պաշտոնական գործողությունների համար, յուրաքանչյուր քաղաքացու առաջ, սովորական դատարաններում եւ ընդհանուր օրենքի համաձայն։ Այնպիսի պահանջներ, ինչպիսիք են գիտության ազատությունը եւ խղճի ազատությունը, ներառված են ամեն ազատական բուրժուական ծրագրում, եւ որ դրանց այստեղ ներառումը մի քիչ տարօրինակ է, ես այլևս չեմ խորանա։ Սողովրթան ազատ պետությունը վերածվել է ազատ պետության։ Քերականորեն ասած, ազատ պետություն նշանակում է այն պետությունը, որտեղ պետություն ազատ է իր քաղաքացիների նկատմամբ, այսինքն բռնապետական կառավարություն ունեցող պետություն։ Պետության մասին բոլոր այդ դատարկախոսությունները պետք է դեն նետել, հատկապես կոմունայից հետո, որն այլևս իր իսկական իմաստով պետություն չէր։ Հողվրդական պետություն արտահայտությունը անարխիստների կողմից արդեն սրտնեղություն է պատճառել մեզ, թեև Մարքսի հակապրուդոնյան աշխատությունը եւ դրան հաջորդած կոմունիստական մանիֆեստը հստակորեն հայտարարում են, որ սոցիալիստական հասարակարգի հաստատման հետ միասին պետությունն ինքնաբերաբար կլուծարվի եւ կվերանա։ Այժմ, քանի որ պետությունը ընդամենը անցումային ինստիտուտ է, որին օգտագործում են պայքարում, հեղափոխության մեջ ուժով ճնշելու իրենց թշնամիներին, ապա ազատ ժողովրդական պետություն արտահայտելը լիովին անհեթեթություն է։ Քանի որ պրոլետարիատը դեռ օգտագործում է պետությունը, նա օգտագործում է այն ոչ թե ազատության, այլ իր թշնամիներին ճնշելու նպատակով, եւ հենց որ կարող է առաջանալ ազատության հարց, պետություն, որպես այդպիսին, դադարում է գոյություն ունենալ։ Ուստի մենք առաջարկում ենք համայնք բառը համընդհանուր օգտագործել պետությունի փոխարեն։ Սա լավ հին գերմանական բառ է, որը կարող է հիանալի կերպով փոխարինել ֆրանսիական կոմունա բառին։ Բոլոր սոցիալական եւ քաղաքական անհավասարության վերացումը, դասակարգային բոլոր տարբերությունների վերացումը փոխարեն,
նույնպես մի շատ կասկածելի արտահայտություն է։ Տարբեր երկրների, նահանգների եւ նույնիսկ տարբեր վայրերի միջև ապրելու պայմանները միշտ կունենան որոշակի անհավասարություն, որը կարելի է հասնել նվազագույնի, բայց երբեք չի կարող վերածվել ամբողջությամբ։ Ալպերի բնակիչների ապրելու պայմանները միշտ տարբեր կլինեն հարթավայրերի բնակիչներից։ Սոցիալիստական հասարակության, որպես հավասարության թագավորություն, հասկացողությունը միակողմանի ֆրանսիական հասկացողություն է, որը բխում է հին ազատություն, հավասարություն, եղբայրություն կարգախոսից։ Մի հասկացողություն, որը իր ժամանակին եւ իր տեղում արդարացված էր, քանի որ նշանակում էր զարգացման մի փուլ, սակայն այն, ինչպես եւ նախկին սոցիալիստական բոլոր դպրոցների միակողմանի գաղափարները, այժմ պետք է հաղթահարվեն, քանի որ դրանք առաջացնում են միայն մտավոր խառնաշփոթ եւ հարցի ներկայացման ավելի ճշգրիտ միջոցներ են հայտնաբերվել։ Ես կդադարեմ, թեև ծրագրի ընդորում անհամ գրված, գրեթե ամեն մի բառ քննադատության տեղի տալիս։ Այն այնպիսին է, որ եթե այն ընդունվի, Մարկսը եւ ես չենք կարող երբեք ճանաչել նոր կուսակցություն, որը հիմնված է դրա վրա, եւ ստիպված կլինենք ամենավորապես լուրջ մտածել, թե ինչ դիրքորոշում, ինչպես հանրային, այնպես էլ մասնավոր, պետք է ընդունենք դրա նկատմամբ։ Հիշեցնեմ, որ արտերկրում մենք պատասխանատու ենք համարվում գերմանական սոցիալ-դեմոկրատական բանվորական կուսակցության յուրաքանչյուր հայտարարության եւ գործողության համար։ Օրինակ, Բաքունին իր պետականություն եւ անարխիա աշխատության մեջ մեզ պատասխանատու է ներկայացնում Հիպկնեխտի կողմից Դեմոկրատիշես Վոխենբլատի հիմնադրման օրից ասված կամ գրված յուրաքանչյուր անխոհեմ բառի համար։ Մարդիկ կարծում են, թե մենք այստեղից ամեն ինչ ղեկավարում ենք, մինչդեռ դուք ինքներդ էլ գիտեք, որ մենք գրեթե երբեք չենք միջամտել ներկուսակցական գործերին։ Եվ եթե միջամտել ենք, ապա միայն այն դեպքում, երբ փորձել ենք հնարավորինս շտկել այն, ինչ մենք համարել ենք սխալ, եւ ընդ որում միայն տեսական։ Բայց ինչպես դուք ինքներդ եք գիտակցում, այս ծրագիրը շրջադարձային կետ է, որը կարող է շատ լավ ստիպել մեզ հրաժարվել ցանկացած պատասխանատվությունից այն կուսակցության նկատմամբ, որը այն ընդունում է։ Ընդհանուր առմամբ կուսակցության պաշտոնական ծրագրից ավելի քիչ կարևորություն ունի այն, ինչ նա անում է։ Բայց նոր ծրագիրը այնուամենայնիվ հանրության մեջ տեղադրված դրոշ է, եւ արտաքին աշխարհը դրանով է դատում կուսակցությանը։ Ուստի ինչ էլ որ պատահի, չպետք է ետ քաշվել, ինչպես դա արվում է այստեղ, Այզենախյան ծրագրի նկատմամբ։ Ավելին, պետք է հաշվի առնել, թե ինչ կմտածեն այս ծրագրի մասին այլ երկրների բանվորները, ինչ տպավորություն կստեղծի գերմանական սոցիալիստական պրոլետարիատի կողմից լասալյանության առաջ այս ծնկի գալը։ Ընդ որում, ես համոզված եմ, որ այդ հիմքի վրա միությունը մեկ տարուց ավելի չի տևի։ Միթե մեր կուսակցության լավագույն մտածողները պետք է ընկնեն ու կրկնեն, ինչպես Թութակը, լասալյան դոգմաները աշխատավարձի երկաթե օրենքի եւ պետական օգնության մասին։ Ես կցանկանայի, որ դուք օրինակ նման գործով զբաղվեիք, իսկ եթե նրանք դա անեին, նրանց լսարանը թքելով կվրընթեր նրանց բեմից։ Եվ ես համոզված եմ, որ հենց ծրագրի այս կետերի վրա են լասալյաններն պնդում, ինչպես հրեա Շեյլոկն իր ֆունտ սերմեզին։ Բարակտումը կգա, բայց մենք կրկին ազնիվ մարդիկ կդարձնենք Հասելմանին, Հազենկլևերին եւ Դեոլկեին եւ ընկերներին։ Մենք բարակտումից դուրս կգանք թուլացած, իսկ լասալյաններն ավելի ուժեղ։ Մեր կուսակցությունը կկորցնի իր քաղաքական անմեղությունը եւ այլևս երբեք չի կարողանա ամբողջ սրտով հանդես գալ լասալյան դոգմաների դեմ, որոնք մի ժամանակ ինքն էր գրել իր դրոշի վրա։ Եվ ապա, եթե լասալյանները կրկին իրենց հայտարարեն միակ եւ ամենաիսկական բանվորական կուսակցություն, իսկ մեր մարդկանց բուրժուական, ապա ծրագիրը կլիներ, որ ապացուցեր դա։ Դրանում բոլոր սոցիալիստական միջոցները նրանցն են, եւ մեր կուսակցությունը ներմուծել է ոչինչ, բացի այն մանրբուրժուական դեմոկրատիայի պահանջներից, որը ինքն է նկարագրել նույն ծրագրում որպես ռեակցիոն զանգվածի մի մաս։